Օրեր առաջ խաբեության զոհե դարձել ազգային ինքնորոշում միավորում կուսակցության նախագահ Պարուհիր Հայրիկյանը։ Նա նոյեմբերի 11-ին ահազանգել է ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոն և հայտնել, որ իր մտերիմ Ռուսաստանի քաղաքացի 30-ամյա Ժուկը օրեր առաջ Դավիթ Հաշենում գտնվող իր տունը 1 տարի ժամկետով վարձակայելու նպատակով ոմն արգիշտին և նրա կին ներկայացած Սուսաննային արձերն տվել է խոշոր չափի գումար, որը նրանք պետք է փոխանցեին իրեն։ Հայրիկյանը արդեն ժամանած ոստիկաններին հայտնել է, որ արգիշտին և Սուսաննան գումարը չեն փոխանցել, խաբեությամբ տիրացել են գումարը 13 միլիոն դրամին։ Գլխավոր դատախազությունը հոկտեմբերի 28-ին տեղեկացրել է, որ Արագած սրճարանի զուգահանի միջանցքում Պողոս Պողոսյանին կյանքից զրկելու դեպքի արդիվ հարուցված քրեական գործով փորձագետների կողմից ակնհայտ կեղծ եզրակացություն տալու փաստով նախաձեռնվել է քրեական վարույթ։ Վարույթի շրջանակում դատախազի կողմից դատաբժիշկների նկատմամբ կայացվել են հանրային քրեական հետապնդում հարուցելու մասին որոշումներ, նրանց լիազորությունները կասեցվել են։ Հայաստանի քնչական կոմիտեի Լոռու մարզային քնչական վարչությունում նախաձեռնվել է քրեական վարույթ խուլիգանության հատկանիշներով Լոռու մարզպետի խորհրդական քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամ 32-ամյա Տիգրան Հովսեփյանի նկատմամբ։ Օրեր առաջ նա հայհոյել էր բարեկներին և Հովսեփյանին բերման էին ենթարկել ոստիկանություն։ Հայկ Խանոմյանը մոտ 2 տարի պաշտոնավարելուց հետո թողնում է Արցախի տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարի պաշտոնը։ Հետքի փոխանցմամբ Խանոմյանի հայտարարությունը հաջորդել է քննիչի ոլորտմանը նախարարի պաշտոնավարումը դադարեցնելու մասին։ Հիշեցնենք, որ Արցախի դատախազության կողմից նախկինում արված հայտարարության համաձայն Հայկ Խանոմյանը ներգրավվել է որպես մեղադրյալ 2020 թվականի 44-օրյա պատերազմի հետևանքով տեղահանված քաղաքացիներին հյուրանոցային ծառայությունների մատուցման գործընթացում թույլ տված ենթադրյալ պաշտոնեական ամփոփության համար։ Գյումրիում 3 եղևնում բարձրացած տղամարդը ինքնահրկիզվել է, նա տեղափոխվել է Բուժկենտրոն։ 3 ցերեկը 34-ամյա Արսեն Արշակյանը ծառներ բարձրացել ու սպառնում էր ինքնասպանություն գործել, եթե Շիրակի թեմի առաջնորդ Միքայել Եպիսկոպոս Աջապահյանը չգա իր մոտ։ Նրան իջեցրել էին ծառից տեղափոխել Գյումրիի Բուժկենտրոն, որտեղից հայտնում են, որ տղամարդը ըստ նախնական տվյալների մարմնի 30-40% այրվածքներ ունի։ Խոշոր ու շղթայական ավտովթար է տեղի ունեցել Գեղարքունիքի մարզում 3 ժամը 21:20-ի սահմաններում Սևան Մարտունի Գետապ ավտոճանապարհի 33-րդ կիլոմետր հատվածում բախվել են 6 մեքենա, վթարի հետևանքով 9 հոգի տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներով տեղափոխվել են Գավառի բժշկական կենտրոն։ Տուժածներին առաջին օգնության են հասել քաղաքացիները, վթարի փաստով նախաձեռնվել է վարույթ։ Այսօր ժամը 7:20-ի սահմաններում Սիլիկյան թաղամասում Աչափնյակ վարչական շրջանի դատարանի հարևանությամբ Nissan Magnish-ի ավտոմեքենան բախվել է բաժանարար գոտու բետոնե արգելապատնեշին ու գլխի վայր շրջվել։ Վթարի հետևանքով 4 հոգի մարմնական վնասվածքներով տեղափոխվել են Աստղիկ բժշկական կենտրոն, վթարի փաստով նախաձեռնվել է վարույթ։ Նոյեմբերի 22-ի կեսգիշերին ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոն զանգած քաղաքացին հայտնել էր, որ Մաշտոցի Պողոտայի սրճարաններից մեկի մոտ վիճաբանություն է։ Բարեկները նշված վայրում նկատել են մի խումբ երիտասարդների, որոնք փոխադարձ հարվածներ էին հասցնում իրար։ Նկատելով բարեկներին, նրանք փորձել էին դիմել փախուստի, ինչը չէր հաջողվել։ Բարեկները 5 երիտասարդներին խուլիգանություն կատարելու հիմնավոր կասկածով ձերբակալել և տեղափոխել էին ոստիկանության կենտրոնական բաժին։ Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկի ծառայողները երկարատև տեսակցությունից առաջ անձնական խուզարկության են ենթարկել կալանավորված անձի, նրա ռաբատի ետևի ձախակողմյան գրպանից հայտնաբերել են դեղնականաչավուն, մանրացված բուսական զանգվածով փաթեթ, ընդհանուր 0.2 գրամ քաշով։ Նոյեմբերի 18-ին ժամը 11:30-ին ոստիկանության Գյումրի քաղաքի Մուշի բաժնի քրեական հետախույզները համագործակցելով Շիրակի մարզային վարչության ծառայողների հետ Ախուրյան գյուղի Գյումրու խճուղում ձերբակալել և Մուշի բաժին են տարել մայրաքաղաքում բնակվող 25-ամյա մի երիտասարդի։ Նրա խուզարկությամբ հայտնաբերվել են 20 փաթեթ շոկո թմրամիջոցի նման ողջ չորացված մանրացված զանգվածներ։ Երիտասարդը հայտնել է, որ 40 փաթեթ թմրամիջոց է գնել Telegram-ի միջոցով, որից 20-ը հասցրել է տեղադրել Ախուրյան գյուղի տարբեր հատվածներում։ Հետագա միջոցառումներով իրավապահները նրա տեղադրած փաթեթները հայտնաբերել և արգրավել են։ Նույն օրը Շիրակի մարզային քնչական վարչությունում նախաձեռնվել է քրեական վարույթ, հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Նոյեմբերի 14-ին ոստիկանության աշտարակի բաժնի քրեական հետախույզները թմրանյութ պահելու, օգտագործելու և իրացնելու կասկածանքով ձերբակալել են բյուրականի 45-ամյա մի բնակչի։ Նրա խուզարկությամբ հայտնաբերվել է մարիխուանայի նմանվող դեղնականաչավուն զանգվածով փաթեթ։ Հետագա միջոցառումների շնորհիվ հայտնի է դարձել, որ նա թմրամիջոցը ձեռք էր բերել բյուրականի 39-ամյա մի բնակչից և պետք է փոխանցել Արագածոտնի մարզի Ղազարավան գյուղում բնակվող իր 48-ամյա ազգականին։ Նախաձեռնվեց քրեական վարույթ, որի շրջանակներում արդեն
նոյեմբերի 15-ին իրավապահները խուզարկեցին եւ Բյուրականցու եւ Ղազարավանցու բնակության վայրերը։ Ղազարավանում հայտնաբերվեց չորացված կանեփանման բույս, իսկ Բյուրականում կային կանեփանման զանգվածներ ընդհանուր 260 գրամից ավելի քաշով։ Կիսաչոր կանեփանման 24 բույս, 2 կաթուցիչ, նաեւ պայթուցիկ նյութ՝ քուղով։ Նրա հայտնածով կանեփն ինքնեցանել ու մշակել նաեւ թմրանյութ նիրացրել է համագյուղացի 45-ամյա տղամարդուն, որին աշտարակի ոստիկանները ձերբակալել էին նախորդ օրը։ Յուրականցի տղամարդը կալանավորվել է։ Ապօրինի թմրաշրջանառության եւս մեկ դեպք աշտարակի ոստիկանները բացահայտեցին նոյեմբերի 18-ին, այս անգամ Արագածոտնի մարզային վարչության գործընկերների հետ ուժեղացված ծառայություն իրականացնելիս։ Երեկոյան ժամը 5-ին աշտարակի Տիգրան Մեծի փողոցում նրանք ձերբակալեցին եւ բաժին տեղափոխեցին Երևանի բնակիչ 27-ամյա մի երիտասարդի։ Նրա խուզարկությամբ հայտնաբերվեց մարիխուանայի նմանվող զանգվածով 2 փաթեթ։ Ապօրինի թմրաշրջանառության հաջորդ բացահայտումը նոյեմբերի 21-ին էր։ Իրացնելով օպերատիվ տվյալները, առավոտյան ժամը 11-ին մոտ աշտարակի Ղազար Փարպեցու փողոցում բաժնի քրեական հետախույզները ձերբակալեցին եւ բաժին տեղափոխեցին Արմավիրի մարզի Մայիսյան համայնքի բնակիչ 30-ամյա մի տղամարդու։ Նրա խուզարկությամբ հայտնաբերվեցին մարիխուանայի նմանվող զանգված ու մոխրացած հետքերով կաթուցիչ։ Բոլոր դեպքերով նշանակվել են փորձաքննություններ, հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Նոյեմբերի 18-ին ոստիկանության Նոր Նորքի բաժնում հաղորդում էր ստացվել, որ Բաղյան փողոցի TV նշենքի մուտքի մոտ մի խումբ անձինք ծեծել են մի տղամարդու եւ դանակահարել նրան։ 42-ամյա տուժողը տեղափոխվել էր Սուրբ Գրիգոր լուսավորիչ բժշկական կենտրոն, ախտորոշվել էր պոլիտրավմա։ Ոստիկանության Նոր Նորքի բաժնից դեպքի վայր մեկնած օպերատիվ խումբը կար ժամանակում պարզեց կատարվածի հանգամանքները, արդյունքում դեպքի ժամերանց բաժնի քրեական հետախույզները Նոր Նորքի մոլդովական փողոցում հայտնաբերեցին եւ հանցանք առաջ լինելու կասկածանքով ձերբակալեցին 18-ամյա մի երիտասարդի, որը Երևանի բնակիչ է։ Հանցագործության գործիք դանակը հայտնաբերվել եւ արգրավվել է, կատարվում է նախաքննություն, հանգամանքները պարզվում են։ Հոկտեմբերի 31-ին առավոտյան ժամը 9:30-ի սահմաններում ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոն հաղորդում է ստացվել, որ Երևանի Գյուլբենկյան փողոցի շենքերից մեկի բակում կայանված Mercedes մակնիշի ավտոմեքենայից գողություն է կատարվել։ Դեպքի վայր մեկնեցին ոստիկանության Արաբկիրի բաժնի քրեական հետախուզության բաժանմունքի ծառայողները։ Վերջիններս ձեռնարկած միջոցառումների արդյունքում դեպքից օրեր անց գողությունը բացահայտեցին։ Նրանք Շարենցի փողոցում հայտնաբերեցին ու ձերբակալեցին հանցագործություն կատարած անձին, որը Ստեփանավան քաղաքի 50-ամյա բնակիչ էր։ Նա ներկայացվեց Արաբկիրի քնչական բաժին, որտեղ տվեց խոստովանական ցուցմունք։ Իրավապահների հետագա միջոցառումներով պարզվեց նաև, որ ձերբակալված այս տարվա օգոստոս, սեպտեմբեր և նոյեմբեր ամիսներին Երևանի տարբեր փողոցներում կայանված Mercedes մակնիշի 3 ավտոմեքենայից ևս գողություն է արել։ 50-ամյա տղամարդը հիմնականում հափշտակել էր մեքենաների թափարգելը, լուսարձակները, համարանիշերը և այլ պայեստամասեր։ Ձեռնարկվում են միջոցառումներ գողոնը հայտնաբերելու ուղղությամբ։ Դեպքերի արդիվ նախաձեռնվել է քրեական վարույթ, կատարվում է նախաքննություն։ Օրերս ոստիկանության Վայքի բաժնի ծառայողները կազմակերպել էին ուժեղացված ծառայություն։ Միջոցառումների արդյունքում Վայք համայնքի Ազատեկ բնակավայրում բացահայտվեց ապօրինի ծառայատման 2 դեպք։ Մասնավորապես 54 և 50-ամյա բնակիչներին պատկանող հողամասերի հարակից զորակներում հայտնաբերվեցին ընդհանուր 15 հատված ուռենի։ Պարզվել է, որ ծառերը ապօրինի հատել են 54 և 50-ամյա տղամարդիկ։ Ոստիկանությունը շարունակելու է հետևողական քայլեր իրականացնել ապօրինի ծառահատումները բացահայտելու և կանխելու ուղղությամբ։ Դեպքերի վերաբերյալ կազմված փաստաթղթերը ուղարկվել են Վայոց ձորի մարզային քնչական վարչություն։ Հանգամանքները պարզվում են։ Բարեկային ծառայության Շիրակի մարզը սպասարկող ստորաբաժանման առաջին վաշտի ոստիկանները նոյեմբերի լույս 19-ի գիշերը Գյումրիի անկախության հրապարակում կանգնեցրել են ՎԱԶ մակնիշի մի ավտոմեքենա, որի 24-ամյա վարորդը եղել է ոչ թափ վիճակում։ Բարեկները ավտոմեքենան տեղափոխել են ոստիկանության Գումայրիի բաժնի պահպանվող հատուկ տարածք։ Մեքենայի սրահում մարիխուանայի նմանվող դեղնականաշավուն զանգված և կաթուցիչ կար։ 24-ամյա երիտասարդի հայտնածով դրանք իրենն են։ Դեպքի վերաբերյալ կազմված փաստաթղթերը ներկայացվել են Շիրակի մարզային քնչական վարչություն, հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Ոստիկանության ստորաբաժանումները մեկ օրում բացահայտել են հանցագործության 61 դեպք, որից 4-ը նախկինում կատարված։ Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի, բացահայտվել է անձնական ունեցվածքի գողության 21, հմրամիջոցի հայտնաբերման 11, մարմնական վնասվածք պատճառելու 8, ընտանեկան բռնության 5, խարդախության 3, պետական հասարակական ունեցվածքի գողության և զենք զինամթերքի արգրավման 2-ական, յուրացնելու կամ վատնելու, գույքի դիտավորությամբ ոչնչացնելու այլ հանցագործությունների 1-ական դեպք։ Անցած մեկ օրում արձանագրվել է 8 պատահար, 10 մարդ ստացել է տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։